Ողջույն, սիրելի նորեկ, ձեր հետ Հոգասեն Սուսաննան է Faberlic Online Project-ից։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, թե դուք ինչպես կարող եք տեսնել ձեր ցանկացած ամպրանքի բնութագիրը։ Դիցուք այս երեք գծիքների վրա, որ սեղմենք, կբերի պրոդուկցիա բաժինը, այստեղից կարող ենք մտնել նաև կոսմետիկա, պարֆումերիա, հագուստ աքսեսուարներ։ Դիցուք ինձ պարֆումերիան է անհրաժեշտ, տեսեք, բերում է կանաց համար, տղամարդկանց համար, ես կընտրեմ տղամարդկանց համար, եւ բուրմունքներ կամ պարֆումերացված միջոցներ։ Ինձ բուրմունքներն են հետաքրքրում։ Ահա, դիցուք այս Mr. Incognito-ի վրա, որ սեղմենք, ինքը կբերի տվյալ ապրանքի մասին բնութագիրը։ Ահա, խնդրեմ, նայեք, այստեղ դուք կարող եք կարդալ, ծանոթանալ ձեր ուզած ապրանքի մասին եւ դնաքար ծավալից տեղեկություն ունենաք եւ պահպանման ժամկետից։ Այսքանը, սիրելի նորեկ։